Հայաստանի ազգային պատկերասրահը ներկայացնում է. Կարմիր դեզեր, կիթ ու աղում, ծառի կարմիր ու տան կարմիր, այս որտեղից ջաջուր գյուղում այսքան առատ որդան կարմիր, գեղչուկ տներ մատուր, մագաղաթի խորան արդար, դրան շեմին լաչակը ծուր, ձեռը ծոցին մի տիրամայր, խաչի վրա որդու մարմին, էլ ինչպես ես այսքան պայծառ, որդան կարմիր, որդան կարմիր։ Մինաս, հին ու բոլորովին նոր, ցուցահանդես նվիրված նկարիչ Մինաս Ավետիսյանի ծննդյան 90-ամյակին, հունիսի 28-ից, Հայաստանի ազգային պատկերասրահ։